լավ չարեցիք, որ քունս խանգարեցիք։ Գիշերը մեր խոսակցությունը չստացվեց։ Չստացվեց, որովհետև խոսելու բան չկար։ Խոսելու բան կա, միայն թե դուք չեք խոսում, ինչը անչափ վատ է։ Դե ինչ արած, ոչ ես եմ ձեզնից գոհ, ոչ էլ դուք ինձնից։ Եթե գիշերը կարողացաք խույս տալ իմ հարցերից, ապա նույնը հիմա չեք հաջողացնի։ Կարող եք ձեզ նեղություն չտալ ու այդ հարցերի շարանը նորից չսկսել։ Դուք ինձ իմ աշխատանքը մի թելադրեք։ Լավ, դե ուրեմն սենց, ես ձեր ոչ մի հարցին չեմ պատասխանի, մինչև իմ փաստաբանը ներկա չգտնվի։ Ձեր փաստաբանին կարող եք կանչել, բայց մինչ այդ պետքա պատասխանեք իմ հարցերին։ Մեր հաջորդ հանդիպումը հարգելիս կլինի իմ փաստաբանի ներկայությամբ։ Այդ ժամանակ նոր ես ձեր բոլոր հարցերին կպատասխանեմ։